Մեսրոբյան վարժանը նշեց Վարդանանցոնը։ Հայ գաթողիկե Մեսրոբյան պատրաստակում վարժանի աշակերտությունը այս տարի եւս նշեց Սերգոց Վարդանանցոնը, որոնն նվիրված կետրոնական ծերնարգը դեղի ունեցավ 15 փետրվար 2023-ին վարժանի շրջապագին մեջ։ Ներգային սուպերգի չեգեղեցկո ժողովրդաբերության բադասխանադու հոգևոր հայրերն ու վարժարանի հոգևոր դեսուչ դեր Ռաֆիկա Հանահովաննիսյան։ 5-րդ տարուգը գիսուն առանց պետականության ունացած հայ ժողովրդին գսպարնար նաև Քոյոչյան գորուստ։ Միակ ելքը այս կացութենեն գմնար միացյալ շարքերով կալել տեպի անհամեմատելի զորություն ունեցող թշնամին, կալել տեպի իմացյալ մահ։ Բացման խոսքի մեջ Մեսրոբյանի աշակերտուհի Բալիկ Դոնիկյան վերահաստատեց Վարդանանց ուխտին հայ երիտասարդության հավատարմությունը եւ հարգանքի դուրս մատուցեց Վասնգրոնի եւ հայրենիաց իրենց կյանքը զոհաց կաչերուն։ Գեղարվեստական մասով ելույթ ունեցան մեծ եւ փոքր դիդերնակներ եւ ճախումները ղեկավարությամբ պարոն Մանուել Քեշիշյանի, Ալեքս Լևոնյան, Հակոբ Տերզյան, Սերլի Մուալյան եւ Ժան-Պիեր Վարդանյան գադարեցին երաժշտական գդորներ Մերի Էկմեկչյան ասմունքեց դերտված մը հաղթանագին վերնակրով, իսկ 4-րդ դասարանի աշակերտները գադարեցին խմբային ասմունք մը հայր ու որդին։ Իմ հայրիկ ջան, էսե ինձի, չգա մեր մեջ, Վարդան Մարի, ով վիգելա, էսե Վարդան, հայրենիքի հեսոր բաստան։ Գան Վարդաններ, շատ գան, որդին, բայց վեբաքսի Վարդան արի, իմ պապակս է, որ երբ մենց նաս, դուն այդ արի Վարդան էլ լաս։ Ավադարանի մեջ երկու նախատասություններ այսօրվան ըմբռնումով։ Մի վախնար անգե, որ մարմինը գսպաննե, բայց անգեցվեր պամը չի գրնարնե։ Իսուս գսե, ես գսեմ քեզի, թե որ մե պիտի վախնաս։ Վախցիր անգե, որ մերցնելեմ վերջ գրնակեհեն նետել։ Շաբաթ մարաջ վախցանք, մանավանդ մեր քույր երկիրներում մոտ, մահ, գորուստ, բայց Վարդանանց այսօր մեզի տողսորվեցն է, որ մանավանդ հայերս, մենք չենք վախնար անգե, որ մարմինը գստաննե։ Երկրորդ, այն ընտանիքը, որ ինքն իր մեջ բաժնված է, գը կամ տվի ուշ կամ գանուխ։ Մենք ուզենք մեկ ընտանիք, մենք ունենք մեկ հայրենիք, մենք ունենք մեկ Մեսրոբյանի վարժարան, ուր չգա բաժանում, ուր գա միասնականություն, մեկ պատասխանատու, մեկ ցուցմունք, մեկ ապրում։ Ավարայրի ճակատամարտեն ավելի քան 1,500 երկ։ Մենք վառ գբահենք հիշատակը այն քաչերուն, որոնք ինգան Վասնգրոնի եւ Վասն Հայրենյանի։ Ես Ռափագիչ խոսքով հանդես եկավ Մեսրոբյանի դնորեն բարոն Գրեգոր Կալուստ, անշեշտեց, որ հայ ասկային ինքնության պահպանումը ինքնին ավարայրյան ճակատամարտմն է, որուն միջնապերտերը մանավանդ հայ սպիրկի մեջ գշարունագեն մնալ հայ դբրոց ու հայ եգեղեցին։ Բարոն Կալուստ գոչ ուղեց աշակերտներուն միշտ վառ պահելու Վարդանանց ոգին իրենց կյանքի մեջ, այդպիսով լուսավորելու համար նաև հայության ընդհանրական կյանքը։ Սիրելի մեսրոպյանականներ, սիրելի աշակերտներ, գանքուն մնալու համար մենք գարիքը ունենք Վարդանանց քաչության։ Եթե չլային Վարդանանք, ապա չենք լար մենք, որպես ազգ, որպես մշակույթ, ի վերջո քոյություն չենք ունենար որպես պետություն։ Հուսահատությունը չէր, որ Վարդանանց մղեց թեպի պատերազմի թաշ։ Ավարայրի զինվորները մահվան թատաբարտվածներ չէին, այլ կյանքի մարդիկներ, որոնք մահվան հաղթեցին։ Հայ ազգի թաշտը գսկսի Հայաստանեն ու Արցախեն,
ու գհասնի աշխարի 4 ձագերը, գհասնի մինչև Մեսրոպյան, ուր հասակ կարնեն վարդանանց ցերուկներ, նվիրված ազգին, հավատքին ու հայրենիքին։ Հանցինս ցեզմե յուրաքանչյուրին, թուք, որ հավատարիմ եք ցեր ինքնության, թուք, որ գտավանիք մեր ազգին ու մեր ազգային արժեքները, եւ հարկ եղած բարակային, պատրաստ եք զենիցերին իմացյալ մահվան դեսիրքով պաշտպանելու հայրենի երկիրը, ազատությունը եւ արժանապատվությունը, վարդանանց ուղիով եւ վարդանանց ոգիով։ Աբրիկ, շատ աբրիկ։ Հաչիվս աղաչես սուկս դեր, զիսովա պրգեսես մեզ մեղաց, եվ գեծուսես նորի բողորմության իրով, ամենագալ է ասված մեր եվ սոյ է բողորմյան։ Դեր բողորմյա, դեր բողորմյա, դեր բողորմյա, բահբանիչ եվ հույս հավատացելոց Քրիստոս աստված մեր, բահբանյա զվարժարանը զայս Մեսրոբյանի, ընդովանյա սուրբ եւ պատվական Խաչիվդ կոյի խաղաղության, Պրգյա, հերևելի եւ աներևույթ տշնամբույն, արժանավորյա կողության պարավորելս կեզ, ընդհոր եւ ընծրփո օգույթ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ամեն, օրնյալ դերներ Հիսուս Քրիստոս, ամեն։